3717 Tekdemper 2013-ի Արավոտուն նորին Սուրբ Ածուցյուն Դերդեր Արամ արաճին գաթոյգոսին աիցելեց նախկին նախարարուհի Վալիդ բին Թալալ հիմնարգի փոխնախակահուհի Լեյլա Ռիաթ Սուլհա հանդիպումին ներգրավ էին նաև հիշյալ հիմնարգի դնորենը եւ երեսփոխան Հակոբ Պակրադունի Վեհապար Հայրաբեդը ողջունելով Դիգին Սոլհը դրվադիկով արտահայտվեցավ Ոալիդ բենտալալ հիմնարկի գադարած Մարտասիրական խորզնեության ընտանրաբես միջάσկային մագարտագիվրա ու հատկապես Լիբանանեն ներս նորին Սերպուտյունը 6 շտեց մանավանդ առանց կրոնական ու ցեղային խտրության գադարված Մարտասիրական ծառայությունը հիշյալ հիմնարկին։ Այս ձիերն ներս Վեհապարը նաև իր կնահանդանքը հայտնեց Լիբանանի հայության շարք մծրակիրներու հիմնարկին գադարած աչակցության համար։ Վեհապար Հայրաբեդը հիշեց, որ Դիգին Լ Բորլիպանանի անգախացում են հետո առաջին վարչապետը եղածը 1943-ից 45 եւ 1946-ից 51 շրջաններուն աջախագի արիտներով Աիցելաձե Անտիլիասի Մայրավանքը եւ հadouk հարկան կունեցածի Լիփանանահայության նկատմամբ իր ղարքին դին լեյլա սուլհ իր ուրախությունը հայտնեց մեզիդանն գիլիգիո գատողիգոսության գետրոնադեղին իր գդարած այցելության ու վեհապարին ծուսապերած ճերմ հյուրասիրության համար Անտրվադիկով արդահայտվել է Լիբանանահայության ցույցը, գործադասիրության եւ Լիբանանի հราชթիմության পেরած իրթրական նվաստին կծով ու խոստացավ շարունակել իլ քրխավորած հիմնարգին օժանտագությունը Լիբանանահայության մարտասիրական զրակիրներուն։ Վեհապար Հայրաբեդը, որբես Սիրո ու կնահադանկի արդահայդություն, Լիբանանահայության գդարած օկտագարության համար հուշանվեր մահանցնեց Դիգին Սոլհայն։ Ապա Դիգին Սոլ ջաշի հյուրը յեղավ Վեհապար Հայրաբեդը։